Հայկո ավետ, բարև ձեզ։ 13-ամյա Գորն Արցախից բռնի տեղահանությունից հետո ընկերներին դեռ չի տեսել։ Բարևում է իրենցից պատմում ու պլանավորում։ Մի ընկերս գիտեմ որ մոտիկա ստրեյքից, ասել եմ գալու եմ տենամ քեզ, բայց հələ չեմ գնացել։ Բայց ուզում եմ գնամ տենամ էլի։ Զրուցակիցս Ասկերանի շրջանի Խնապատ գյուղից է։ Ընկերների հետ դպրոցից տուն էին գնում, երբ ռմբակոծությունը սկսվեց։ Հեռախոսակա պահարազատների հետ կորավ, միայն հասցրին հոր հետ խոսել, իմանալ ողջը ու արագ օդանավակայան հասնեն։ Քեց ավանք այրապորտը ընդը մի քանի օր կացա, հետո եկան հայտարարել, ստղան դուսլի պիտակյակ տուք, տղան արդեն դուսնկյան, պապան ուրան մոզ մշին ամնալ է ես է ուրան, հետան պիտե կուչի մեր մաշին է կեի, լի ուրան հետան ես կեի, ես կսան չէ, լի դե արդեն ասամ լավ, ես պավ կս կյումայկանի մոտ դուսկոնիմ ուրան ստղան, սա լավ, ուրան հետան հումցկրեցամ Ընդ մի մոմենտ ալ ես վխեցամ այդ ակարի կամ ուժնալ անսկնալից, վխեցամ լի արդեն ես ընդ մանտարաժում ընգա զորամ լի այդ տեղ անսկացա ես, պապիկին եմ ուշինեմ, դուս ենք ալա տարաստուգումը, ընդ է իրան տարել ենք իմ չում քանի հոգավ կխեն են տարայվ է հարցակնում են լի ամախոջալ ու քանի հոգի ու սպանակ։ Գորի ու նրա հարազատների անհանգստությունը գաղթի ճանապարհին թույլ չէր տալիս մտածել կորցրածի մասին, այդ պահին միայն ապահով վայր հասնել էին ուզում։ Մայրը պատմում է, որ մինչև հակարի կամուրջը հասնելը 48 ժամ ճանապարհին էին, ամբողջ ճանապարհին ուշադիր հետևում էր, տղան ղեկին չքնի, թորները մեծահասակները չմրսեն, սոված չմնան։ Էլ անձրև, էլ չգիտես քամի, ծուր, Սաղ գիշեր ավտոյի մեջ քնում ենք, մի 5-10 րոպե առաջ էինք շարժում, նորից ավտոն կանգնում էր մի 2-3 ժամով։ Այնքան որտես ամիս 25-ի մենք դուրս եկանք այրապորտից, օդանավակայանից դուրս եկանք, եկավ ամիս 27-ին հասանք Գորիս։ 27-ին գիշերը ժամը 4-ի կողմերը հասանք Գորիս արդեն։ Դες այդքան ժամանակ ճանապարհին, այնքան որ արդեն մեր ուտելիքը որ վերցրել ենք, հաշվարկել ենք, որ փոքր երեխեք են մեզ հետ, պետք է ուտելիք վերցնենք։ Ուտելիք ենք վերցրել, ճանապարհին այդ ուտելիքը վերջացավ։ Այն մնացածն էլ արդեն փչացել էր։ Դեն նետեցինք մեր մոտ 100 բան կար։ Այդ 100-ով բերանք ճանապարհին լոշիկներ թխեցինք ման, որ երեխեք ուտեն։ Կարտոշկա բան եփեցին, որ ուտեն։ Սեպտեմբերի 19-ին ամեն ինչ այնքան արագ կատարվեց, որ գյուղից դուրս գալիս չհասցրին ինչ որ բան վերցնել։ Նկարներն էլ չեն վերցրել։ Ասում են հիշողությունները սաղ այդ նկարներն արիկն, ասում են ոչինչ, հետո զանգեցին գյուղում մի հատ տղա կար, թե ես հլա գյուղում եմ, նոր եմ ուզում դուրս գամ գյուղից, խնդրեցին գնա մեր տուն, պատուհանը բացա, պատուհանով մտիր նկարներս էսի շտեղնա, գոնե նկարներս վերցրու բեր։ Հիմա միջև հիմա տղանին է Գորիսում մեր նկարները իրա ձեռ։ Ասում եմ դե թեկուզ գոնե նկարները վերցրելա։ Բայց ինձ ոչ մի բան, սաղ տունը լիքը, ամեն ինչ թողել են։ Այսօր Խաչատրյանների հասցեն փոխվել է։ Տունը փոքր, իրենք շատ։ 16 հոգով ապրում են երկու սենյականոց տանը։ 77 տարեկան Գոհար տատին 44-օրյա պատերազմի ժամանակ հավաքած պայուսակը, որ մինչև Արցախից դուրս գալու օրը նույնությամբ թողել էր, վերցրել ու դուրս է եկել գյուղից։ Ինչպես է քարցին, այսպես է պատասխանում։ Պատերազմի մասին էլ չեմ էլ ուզում լսել։ 4 պատերազմ տեսնող ոնց կլինի։ Նրանք գյուղում 3 գերեզման, 1 տուն են թողել, իսկ Արցախում երազանքներ, որ մինչև վերադառնալը փորձում են Հայաստանում հավաքել։ Իսկ ամեն ինչ կկառուցեք, մի մտածեք։ Անիա Բաղյան, Էդիկ Մալաքյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։